Արդյոք սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ Պլյուսի Պոսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է Մոսկվայի միջազգային հարաբերությունների ինստիտուտի պրոֆեսոր քաղաքագետ Անդրանիկ Միհրանյանը։ Պարոն Միհրանյան, շնորհակալություն, որ այսօր եկել եք այստեղ մեզ մոտ, եւ ես կուզեի, որ նախ եւ առաջ ասեիք, թե այսօրվա օրից ինչ տպավորություն եք ստանում, այսինքն երբ հնակալությունը Սերժ Սարգսյանի բողոքը անդիմության եւ այլն, դա ինչ որ անսովոր վիճակ է։ Ցավոք սրտի սա դարձել է արդեն բանալ մեսովորական երևույթ ամբողջ ետ սովետական տարածքում։ Մեզ համար նույնիսկ զարմանելի կներ, եթե հանկարծ երկրորդ կամ երրորդ տեղը զբաղեցրած թեկնածուն չհայտարարեր, որ ինքը համաձայն չէ, որ հակառակորդն է հաղթել, և չասեր, որ ես եմ հաղթել, ուղղակի իմ ձայները գողացել են։ Սա անում էր Յուշենկոն, սա անում էր Տիմոշենկոն, սա անում էին բոլոր երկրների օպոզիցիոն լիդերները, գուցե ունենալով որոշ հիմքեր, որովհետև ետսովետական տարածքի երկրները բարդ իրավիճակ են անցնում, նրանք չունեն ժողովրդավարական կուլտուրան, և իհարկե չկա և հավատը գործող իշխանությունների նկատմամբ մեծ մասամբ, դրա համար այստեղ կարծես թե բոլորի համար սովորական է այդ zero-sum game, այսինքն զրոյական արդյունքով հաղթողը վերցնում է ամեն ինչը, պարտվողն էլ կորցնում է ամեն ինչը, դրա համար վախենալով, որ ամեն ինչը պետք է կորցնի, փորձում է ասել, որ գիտեք ինչ, ժողովուրդ, եկեք փողոց, և մենք փողոցի միջոցով մեզ կվերադարձնենք իշխանությունը, որը գործող իշխանությունները մոնոպոլիզացրել են իրենց ձեռքում։ Իհարկե, ճիշտ ասած, առաջին այդ դեպքերը, որ կատարվում էին Ուկրաինայում, Վրաստանում, Կիրգիզիայում, Սերբիայում, որը հետո ընդհանուր անվանտակ օրանժ հեղափոխություններ կոչվեցին, որոշակի հավատ էին ներշնչում ավելի շատ օպոզիցիայի նկատմամբ, քան թե իշխանությունների, բայց արդեն ետսովետական տարածքում մեծ մասամբ առողջ դատողության տեր մարդիկ շատ հեգնանքով են վերաբերվում այդ օպոզիցիոն գործիչների հավակնություններին, որովհետև ի սկզբանե հայտնի է, որ նրանք պետք է ասեն, որ ինչ էլ որ լինի արդյունքը, մենք ենք հաղթել։ Դրա համար ոչ մի հավատք չկա առաջին ներթին այս դեպքում արդեն նրանց նկատմամբ, քան թե ասենք օպոզիցիան, քան թե իշխող, ասենք թե իշխանությունների։ Օրինակ ես ինքս ակտիվորեն մասնակցում էի նախագահ Պուտինի նախադրական և Արշավին այս վերջին, այո, և իհարկե Նյու Յորքից եկած ես և շտաբում էի, և իմ ելույթներով, հոդվածներով քննարկում էի ընթացքը այդ նախադրական կամպանիայի։ Գիտեք ինչ, համալյա թե բոլոր ինչպես են ասում, ասեք ռուսերեն կամ անգլերեն ասեք, բարես կանան նաբլոդայացելի դիտորդները, բոլոր դիտորդները պաստորեն հաստատեցին, որ այսպիսի մաքուր ընտրություններ չէին եղել ամբողջ ետսովետական ընթացքում։ Իհարկե եղել էին խախտումներ տարբեր տեղերում, կային բողոքներ, բայց դա նորմալ երևույթ է։ Բայց միևնույն է, օպոզիցիան դումայի ընտրություններից հետո տրամադրված էր չհամաձայնվելու ամեն տեսակի ելքին, բացի իրենց հաղթանակից, և իհարկե դրա համար մեծ ցանկություններ կար ծառայող օպոզիցիայի կողմից փորձել գործող իշխանությունը դարձնել ոչ լեգիտիմ։ Այստեղ իհարկե միշտ շատ կարևոր է, որպեսզի գործող իշխանությունները և հատկապես լիդերը ունենա լիդերային հատկություններ, ուժեղ կամք, համբերություն, զսպվածություն, վստահություն, և իհարկե աջակցություն լուրջ ուժերի կողմից, որպեսզի
այդ իրադարձությունները դուրս չգան նորմալ քաղաքական դաշտից եւ չստացվի այն տխուր իրավիճակները, ինչպես ասենք 93 թվականին Ռուսաստանում, երբ որ նախագահը ռմբակոծեց parlamentը, կամ ասենք ցավոք սրտի 5 տարի առաջ Հայաստանի ընտրությունները, որի ժամանակ ցավոք սրտի օպոզիցիոն միտինգավորները բախվեցին ոստիկանության հետ եւ եղան զոհեր։ Գիտեք, պետք է որ ամեն ընտրությունը համենայն դեպս մի քայլ առաջ լինի քաղաքական կուլտուրայի մշակման գործում եւ քաղաքական էլիտաների մեջ խորացնի այն միտքը, որ քաղաքական պայքարը zero sum game չի։ Եթե դու այսօր վարտվեցիր, դու շանս ես պահում, որ վաղը գուցե ինքդ հաղթես, որովհետեւ ժողովրդավարական հիմնական սկզբունքներից մեկը դա է։ Դրա համար է իշխանության գլուխ կանգնած գործիչը թողնում իր պաշտոնը, որովհետև վստահ է, որ նա շանս ունի վերադառնալու, եւ այն ուժերը, որ նրա հետևում կանգնած են, նրանք մտածում են, որ կարողանան վերադառնալ։ Եթե այդպիսի կուլտուրան չմշակվեր, ոչ մի անգամ գործող իշխանությունները օպոզիցիային չէին հանձնի իշխանությունը։ Ասացեք, դուք Ռուսաստանի մասին ասացեք, որքան ես հիշում եմ, եթե սխալեմ, դուք ինձ կուղեք, 96 թվականին, երբ որ Զյուգանովը եւ Ելցինն էին մրցում, Զյուգանովը նույնպես չընդունեց ընտրությունների արդյունքները, այնուամենայնիվ շնորհավորեց Ելցինին, այդպես չէ։ Գիտեք ինչ, նույնիսկ կա այդ ժամանակ ես ինքս Ելցինի նախընտրական շտաբի ամենաբարձր աճյանի, ասենք խորհրդի մասնակիցն էի։ Իհարկե ոչ մի անգամ հստակորեն օֆիցիալ չհայտարարվեց, բայց նույնիսկ կար այդպես ոչ օֆիցիալ կարծիք, որ առաջի տուրը Զյուգանովը հաղթեց Ելցինին, եւ իհարկե մենք դրա մեջ նույնիսկ կասկած չունեինք։ Չնայած նախընտրական արշավի ժամանակ Ելցինն ասում էր, ես պետք է հաղթեմ առաջին տուրում։ Երկրորդ տուրից հետո իհարկե Զյուգանովը շնորհավորեց, որովհետև ռուսական իրականության մեջ նույնիսկ արդեն այդ ժամանակ եւ նույնիսկ կոմունիստ, ասենք թեկնածուի մոտ կար պետության եւ ժողովրդի առաջ պատասխանատվության զգացողությունը, եւ գուցե իհարկե այդ ռուսական շատ սարսափելի հեղափոխությունների վախը կար քաղաքական գործիչների մոտ, որը նրանց թույլ չէր տալիս գնալ ծարհեղ քայլերի, հանել փողոց հազարավոր մարդիկ եւ նետել դրանց բարիկադների վրա։ Դրա համար այսօրվա իրականության մեջ նույնիսկ 10,000 միտինգի մասնակիցներ Մոսկվայում հասկանում էին, որ նրանք պետք է պահպանեն սահմանադրությունը, պահպանեն եւ ենթարկվեն այն օրենքներին, որոնք նրանց ասում են ինչ ճանապարներով պետք է գնալ, մինչեւ որ սահմանները կարելի է ցույց տալ հրապարակայնորեն հակամարտությունը, բայց չանցնել սահմանը։ Ցավոք սրտի ինձ թվում է, որ 96-ին, 2003-ին եւ 2008-ին հայկական իրականության մեջ գուցե այդպես էլ չձևավորվեց միջ էլիտային, ասենք թե բանակցությունների կուլտուրան, որովհետև դեմոկրատիան, ես ինքս դեմոկրատիայի թեորիայի, ասենք ճանաչված մասնագետներից մեկն եմ միջազգային առումով, սա հորիզոնական փոխհարաբերություններն են տարբեր սոցիալական ուժերի մեջ, որի ընթացքում ձևակերպում են բանակցությունների միջոցով փոխզիջումները եւ հասնում են կոնսենսուսի եւ զիջումների։
իհարկե ցավոք սրտի 96-ին այդ կուլտուրայի պակասությունը վերեց նրան, որ ամբողը դուրս եկավ նույնիսկ իր լիդերների ղեկավարության տակից և հարձակվեց, ասենք, խորհրդարանի շենքի վրա, և մենք ունեցանք ոչ այնքան հաճելի հետևանքներ և երկրի ներսում, և միջազգային դաշտում. Դրանից հետո իհարկե ավելի ծանր էին 2008 թվի բախումները, որի հետևանքով ունեցանք մեծ զոհեր։ Հարցը ինձ թվում է նրանում է, որ այս բոլոր դեպքերում պատասխանատու քաղաքական գործիչները հեռու են քաշվում, դաշտը մնում է ռադիկալների ձեռքին, ռադիկալներն էլ սկսում են բարձրացնել մարդու մեջ ամենացածր կրքերը, կամ ասենք թե ինիկատի ունենալով այսպիսի արտարոց, ասենք թե երևույթներ հայաստանցին Ղարաբաղցու դեմ, աղքատը հարուստի դեմ, չաշխատողը աշխատողի դեմ, այսպիսի ծայրահեղ քայլերին գնում են այն մարդիկ, որոնք ունեն և ցածր կրթական մակարդակ, և ունեն ցածր սոցիալական մակարդակ, չունեն իսկապես այդպիսի բախումների և իրադարձությունների ընթացքում ոչինչ կորցնելու վախը։ Փաստորեն հիմնական տարը դառնում է լյումպենը, և այդ իրադարձությունը այնպես է սրում ներքին մթնոլորտը, որ հնարավորություն չի տալիս, որպեսի քաղաքական կուլտուրան աճի զարգանա, և իհարկե ավելի պատասխանատու գործիչներ կարողանան, ասենք, գտնել այն լուծումները, որը այս տուպիկային իրավիճակից դուրս կբերի քաղաքական, ասենք, իրադարձությունները Հայաստանում։ Հիմա Ռաֆի Հովանիսյանը այդպիսին է, նա նույնպես ցածր կրքերի բորբոքման ճանապարհով է գնում, թե այնուամենայնիվ մի քայլ առաջ ենք մենք գնացել։ Գիտեք, ճիշտն ասած, ինձ համար Ռաֆի Հովանիսյանի ֆենոմենը հասկանալի ֆենոմեն է։ Սա այսօր իմիջիայլոց ես մասնակցում էի այդ նախագահական երթման արարողությանը Սերժ Սարգսյանի կողմից, և նա իհարկե ինքը ձևակերպեց իր ուղերձը այն մարդկանց, որոնք ձայնը տվել էին Ռաֆի Հովանեսյանին։ Նա ասեց, իհարկե այն ձայները, որ հավաքել է Ռաֆի Հովանեսյանը, իհարկե չնշելով անունը, բայց ամենայն դեպս օպոզիցիայի թեկնածուները, մենք հասկանում ենք, որ սրանք ձայներն են այն մարդկանց, որոնք դժգոհ են այսօրվա իրադրությունից, և սա մենք ընդունում ենք որպես մեսեջ, որպես ուղերձ գործող իշխանություններին, և մենք պատրաստ ենք այդ ուղերձը ընդունել և համապատասխան տալ դրան տարբեր բնագավառներում, սոցիալական, տնտեսական, ուսումնական, առողջապահական, և այլն, և այլն։ Բայց իմ կարծիքով Ռաֆի Հովանեսյանը ինքն ընկել է, եթե կարելի այդպես ասել, մի թակարդի մեջ, անսպասելի կերպով ստացել է բավականին մեծ քանակությամբ ձայն, բայց այս ձայների վճռական մեծամասնությունը իհարկե իր ձայները չեն։ Սրանք ձայներն են ուղղակի այսօրվա իշխանության դեմ տրամադրված մասաների ձայներն են։ Սա նեգատիվ քվեարկում է ավելի շատ, քան թե պոզիտիվ ի հոգուտ Ռաֆի Հովանեսյանի։ Նա սա ստանալով այդպիսի քանակությամբ ձայներ, ինձ թվում է, ապրում է մի գլխապտույտ, և այդ գլխապտույտը շատ քաղաքական գործիչների, ինչպես ասում են ռուսերեն, «Башню сносит»,
այսինքն կամ ավելի կոպիտ ռուսերեն ասում են չիրդակսնոս, այսինքն գլխում ինչ որ աննորմալ երևույթներ են տեղի ունենում, եւ մարդը եւ քաղաքական գործիչը կորցնում է ռեալականության հետ կապը եւ ընկնում է այնպիսի մի մտնորդի մեջ, որ նրա արդեն բոլոր քայլերը մեկը մյուսի հետևից բերում են, մեկը մյուսի հետևից բերում են ավելի սխալ եւ ավելի, ասենք, վտանգավոր վերջին, ասենք, շախմատի իմաստով, եթե շախմատային լեզվով, եթե ասենք, սա ցուկցվանգի պես մի բան է, որ ամեն հաջորդ քայլը ավելի է վատացնում վիճակը այդ խաղացողի, բայց դրա հետ միասին բաց է պահում ցավոք սրտի ծայրահեղական, ասենք թե, գործողությունների հնարավորությունը։ Ես դժվարանում եմ իհարկե ասել հիմա ինչքանով է նա ընդունակ ղեկավարելու այդ մասային, որի նա ոգևորել է եւ ոտքի է բարձրացրել, եւ ինձ համար եւ ավելի դժվար է ասել, թե ինչպիսի նա պոզիտիվ ծրագիր ունի, ասենք, ի հակառակ գործող եւ նորից ընտրված նախագահի, որովհետեւ ես միշտ Ռաֆի Հովանեսյանի պես քաղաքական գործիչներին շատ եմ տեսել տարբեր տեղերում, նրանք իհարկե շատ հաճախ զլոպոտրեբլեթ չարաշահում են պոպուլիզմը, այսինքն ասում են այն ամենը, ինչը որ այդ լայն մասայի դուրը պետք է գա, տալիս են հազարավոր խոստումներ, որոնք անիրանալի են ամեն իմաստով, նույնիսկ եթե աստվածագա Հայաստան, այդպիսի խոստումները անպատասխանատու քաղաքական գործիչի չի կարող իրականացնել։ Եվ երրորդը, այս մարդիկ հաճախ, եւ իհարկե ես Էմիչայլոցը ուզում եմ ասել, որ ճանաչելով Ռաֆին շատ վաղուց, ճիշտ է, վերջին տարիներս մենք չենք հանդիպել, ես ինքս անձնապես վստահ եմ, որ նա ազնիվ մարդ է, լավն է ցանկանում իր հայրենիքին եւ ժողովրդին, բայց նա իմ կարծիքով այդպես էլ տարիների ընթացքում չդարձավ քաղաքական գործիչ։ Նա կարող է լինել քարոզիչ, բարեխոսության հիմքերի վրա գործող մարդու իրավունքների պաշտպան, այդ ֆունկցիայով նա շատ կարևոր դեր կարող է խաղալ հայկական իրականության մեջ, բայց ոչ թե քաղաքական ասպարեզում, որովհետև համեն այն դեպս քաղաքական գործիչը պետք է լինի ավելի ճկուն, ավելի ռեալիստ, ավելի մեծ և խորը կապ ունեցող տարբեր հասարակական խավերի և նրանց ստեղծած կարույցների հետ, ի վիճակի լինի ռեալ ձևով, ասենք, կազմակերպել տարբեր տեսակի բանակցությունները, գնալ տարբեր զիջումներին և փող զիջումներին, բարոյապես մաքսիմալիզմին հակված, տրամադրված քաղաքական գործիչը նա ունակ չէ այդպիսի քայլերին, և փաստորեն նա ինքն իրեն դնում է քաղաքական դաշտից դուրս։ Զուտ բարոյական դաշտում դու չես կարող լինել կոմպրոմիսի գնացող մի մարդ, չես կարող մի քիչ հիմար լինես, մի քիչ անբարոյական լինես, մի քիչ, ասենք, դավաճան եւ այլն եւ այլն, սրանք այնպիսի հարցեր են, որ քեզ թվում է, որ այդ բոլոր հարցերում դու պետք է բարոյական դերքերի վրա լինելով ընդունես այդ ծարահեղ, ասենք, որոշումներն ու կեցվածքը։ Սա իհարկե ոչ մի անգամ չի կարող դարձնել այդպիսի քաղաքականության մեջ մասնակցող մարդուն ռեալ քաղաքական գործիչ։ Նա անկախ իր կամքից կարող է լինել չարիք։ Այ օրինակ այսօրվա իրականությունը ինձ որոշ տխրություն բերեց, ճիշտն ասած, ես կարծում էի, որ անցյալ ընտրությունները վերջացան, ասենք, ողբերգությամբ,
ես նույնիսկ երեք ասացի, որ իմ մամուլի ասոլեսի ժամանակ այս ընտրությունները վերջացան կատակերգությամբ։ Եվ իհարկե ցավոք սրտի ես տեսնում եմ, որ Ռաֆին ինքը երևի չի հասկանում և չի կարող կողքից իրեն նայել, թե ինչպիսի ծիծաղելի վիճակի մեջ է ինքն իրեն դնում այս զուգահեռ ինագուրացիայով, այս ժողովրդին հավաքելով և փողոցում արշավներ կատարելով, որովհետև ոչ ժողովրդի քանակը, որը պետք է ցույց տա, թե նա ինչ ուժ ունի, ոչ իր կեցվածքը և ծրագիրը ոչինչ չեն, ոչ մի ուղերձ չեն տալիս հստակ դատողություն ունեցող մարդկանցը։ Եվ դրա համար ես վախենում եմ, որ այսպիսի կեցվածքն ու պահվածքը կարող է միայն ոգևորիչ լինի այդ ծարահեղական մարգինալ ուժերին, որոնք կարող են դուրս գալ նույնիսկ իր ղեկավարության տակից և կոնտրոլից և գնան որոշ ծարահեղ քայլերի, որը արդեն ոչ թե այդ ծիծաղելի իրադարձությանը հլը կավելացնի ողբերգական ինչ-որ մի կտրվածք, որը իհարկե ընդունելի չի լինի Հայաստանի համար։ Ինձ թվում է, որ մեր ժողովուրդը արժանի է նրան, որ ընտրությունից ընտրություն առաջընթաց լինի, ասենք, դեմոկրատական կուլտուրայի զարգացման ոլորտում։ Եվ մնում է միայն ունենալ, ասենք, մաղթանքը և Ռաֆին, և այն մարդկանց, որոնք շրջապատել են նրան, որպեսի նրանք ունենան այնքան առողջ դատողություն, որպեսի մնան օրենքի և սահմաններության սահմաններում և չկազմակերպեն այն ծարահեղ բախումները, որը պարտվողի վերջին հույսն է և վերջին Это его последнее, как бы кажется, что это последнее проявление. Вот, вор, асумен, это дура пакем, МПС пакем, вор Шахкоцов, я в нойниск карукант ленен патерекам, а санкта дран шорджа гачно, джигедаминча. Айсписи Кайлеров, вот мянкам, չի կարելի դաստիարակել քաղաքական ուժերին, և այսպիսի քայլերը ոչ մի անգամ չեն բերի ռեալ ազգային ընտրանում ձևակերպմանը, որը իհարկե հասարակության մեջ կարաչացնի ցանկությունը պատասխանատու քաղաքական գործիչներին և նրանց պատասխանատու վարքագծին, որը անհրաժեշտ է այսօրվա Հայաստանի համար։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ քաղաքագետ Անդրանիկ Միհրանյանը, մենք վաղնորից կհանդիպենք, տեսնում եք։